Հորդման սկզբում արարումը իրականացման ձևերից մեկը աշխարհի տարբեր տարրերի հավաքելն է, իմի բերելն է, համախմբելն է եւ այդ կերպով տիեզերքի նորոգումը։ Եվ եթե մենք այս առումով դիտարկենք նույն ամանորյա տոնական սեղանը, ինքը դառնում է իմի ինքնատիպ մոդել աշխարհի, որտեղ հավաքված է, կարելի ասել, ամբողջ բնությունը, ամբողջ աշխարհը։ Եվ պատահական չէ, որ ավանդաբար հայերի սեղանին պարտադիր պիտի լիներ 7 տեսակի ճաշատեսակ, 7 տեսակի միրգ, 7 տեսակի չրեղեն, հատիկեղեն եւ այլն եւ այլն։ Այս ամենը նպատակ ուներ առավելագույնս ամբողջական տեսքով ներկայացնելու տիեզերք, որը կործանման վտանգի տակ էր ամանորի նախորային, այդ սահմանային ամենավտանգավոր ժամանակահատվածում։ Այնպես որ այս ճոխությանը նաեւ այս դիտանկյունից փորձենք նայել եւ տեսնել դրա մեջ խորհուրդ նաեւ։ Մենք քանի որ Սպյուրքի հետ ենք կատարում այս գործը, այսինքն գործ ունենք հայության 2/3 հետ, ովքեր դրսում են գտնվում եւ ապրում են տարբեր երկրներում, բնականաբար պիտի ենթարկվեն այդ երկրների կարգու կանոնին եւ ավանդույթներին։ Այսինքն մենք ուզենք թե չուզենք, այդ երկրներում, խոսքը հայի մասին է, հայը պիտի վերցնի կամաց-կամաց օտարի այդ ավանդույթի էլեմենտները։ Եվ մենք վերցրենք, տոնածառը մերը չէ, մենք տոնածառ վերցրենք ռուսներից, ռուսեր վերցրենք եվրոպացիներից։ Նվերների տալը մենք էլ ենք ընդունել, օրինակ նվեր տալը դա… Տոնածառը ինքը ծառի ավելի ավանդույթ ունենք, ծառերի պաշտամունքի հետ կապված… Հա, բայց մենք տոնածառ չենք ունեցել, որպես այդպիսի, նորից եմ ասում։ Հետո մենք մի ժամանակ մենք քրիստոնյա ազգ ենք եւ քրիստոնեական տոներն են ազդել մեր տոնակատարությունների վրա։ Այնպես որ դա, բայց քանի որ ամանորը մնում է ընտանեկան եւ հայ ընտանիքը դուրս է գալի իր անմիջական միջավայրից, ապրի Լիբանանում, Ֆրանսիայում, Բելգիայում եւ այլ, նա կարող է ընտանիքում մոդելավորի հայկական կյանքը, հայկական իրողությունը, հայկական հիշողությունը, հայկական ավանդապաշտությունը, դրանով գոնե տարվա մեկ օր, մեկ երեկո նա լինի 100%-անոց հայ, միավորվի սեղանի շուրջը, խոսի հայերեն, հայերեն բարի մաղթանքներ ասի, նայի երեխաների աչքերին եւ ասի, ես այ ձեր հայրն եմ, դուք իմ զավակներն ենք, մենք հայ ենք։ Դա շատ կարեւոր տոննա դառնում հայությունը պահպանելու համար։ Փորձեր կա նահապետի ծնունդի օրը հայկ նահապետի դարձնել համազգային տոն։ Ինձ թվում է նոր տարին ամանորը ամենալավ համահայկական տոնն է, որ մենք կարող ենք մեր տանը միավորվել համահայկական այդ ինչ-որ մի հատ հոգեբանական ապրումի։ Եվ կարծեմ Անի Եփրամյանը ասեց, որ նոր տարին բոլորի տոնն է, որտեղ են նրանք գտնվեն, հիվանդանոցում գտնվեն, անազատության մեջ գտնվեն, բանդխտության մեջ գտնվեն, այստեղ համահավասար են բոլորը։ Այո, եւ հենց դրանով է, որ ինքը տոնն է իսկական իմաստով բարի։ Հերթական գովազդային ընդմիջումը, որից հետո մենք սկսենք հենց Բեյրութից։ Դուք դիտում եք Հայկական աշխարհ հեռուստանախագծի տարեվերջյան թողարկումը։ Այս թողարկմանը մասնակցում են Երևանում Գոար Ստեփանյան ազգագրագետ, սոցիոլոգ Հարոն Ադիբեկյանը, Լոս Անջելեսում Գագիկ Մելքոնյանը, հոգեբանության դոկտոր, ամերիկյան հոգեբանների ինտերակցիան անդամ, Մոսկվայում Արա Բաբաջանյանը, Արնո Բաբաջանյան հիմնադրամի նախագահ եւ Բեյրութում Անի Եփրեմյանը, Նորսենուտ մշակութային միության ատենապետուհի։ Մեր քննարկումը ավարտվեց շատ հետաքրքիր հարցի վրա, թե ինչ է ի վերջո ամանորը հայերիս համար, Հայաստանում եւ դրսում։ Մի այսպիսի պարադոքս կա, Հայաստանում կյանքը թանկանում է, դրսում նկատեցինք, որ ընդհակառակը Միացյալ Նահանգներում կյանքը երժանանում է, այսինքն մարդիկ ամանորին ավելի հեշտ են կարողանում հաղորդակցվել։ Հիմա ինչպիսին է Բեյրութի օրինակը։ Այո, նվեր Բեյրութը, այսինքն ավելի կգնանք նմանցնել Հայաստանի, ամանորի օրերուն նաև գրոնական մույս կարևորագույն դոներուն Լիբանանի մեջ կյանքը բավական կսղի, արդեն իսկ միջազգային ճգնաժամի հետևանքով սղած է, սակայն այս տարի եթե մասնավորենք,
Amanori Șerșanin și Adaveli Săhazegeancă, ev crete polor marzerenner, să zic că iete mega ir Amanori Serană vidi badraste, ait miev nu in udesterenă, gam hemelikner vor nachkin darinerun ir Seranin vrag nerarer, ai stari, ait udesterenă, micane ancamov Săhaze, ev ca ca inneră cancadin ai harținga bactutiam. Sagan, lipananțineră întâna ves Gianca Janna Gamsri, irențe dar pe rutium cener, pe nagan apar amen bara amen micioț nerugătimen, aveli al jamer gașhadin, ev nu inisc inci vesim corzen gerner, schiciara ci gâneșein, nu inisc martica vorong, lav nor dar va kisher, va elelu hamar, nu inisc poch tram garnen, vorbesi ait serana badrasten, aba dar va hachort amisnerun, irenc ait irenț bartkere gafagen, mian vorbesi garenan amanuri seran badrastel. Nevernerul Baracana pohvaze never. Ai sarcin gabactutiam guzem digin e premianin harcinel. Țera de nier tuc pocreic daricov, evhimakva et pahtadat, neveri hascați o utiune inci pe pohvaze. Tiște mergeam anac, meng garant babain gahavada ink. Ev garzem te laf pamâner ait megă, vorov de mezi hamar garant baban are înțvați mâner. Sagai nima gnegadem te pokreru mod, arten garant babai, aspes imastă gorsăvaze, ev never stanalu hajuică, pavagan nevazaze. Vorov de mer pokrera arten ameninci unin, inci vor guzen, inci vor gapapakin arten gunenan, ev voci de mian never stanalu hajuic ne vor irenți curahatene, ail neverin voragă, inci cani noți, cani voschinoți. Năver mă nevorire căstanan. Ait pens vor ira bez ais orerun amen arjec și orcevați că desne miez. Năver pe nagana par hosc chest și vera pe rin hosc. Mi fanana ierehanerum. Năvernerum masine. A, bai, năveri vora ca sa ți înceat și oieț. Ureme, șantină merg aș paracain. Ureme, chiciara ce merg corzul gherneră, manavant Rusio Baracain, Naev Americai, Hayastania Baracain, găseinte seva molutium măga, seva gerbutium măga, vor marti gai leves ai dor gehedevin. Lipanani meci eves coetiun unii, ai tiere vuite te șpah tapar. Ureme, meng că hăbardanan vor avantuit nerăgă baheng, sagain lipananții joovurtă în tanur armam, găsire ceva molutiune, aisingă găsire hedevelu ir hajuikin hajuikin o jantagoh gederu. Nu ini schete mitagan garogutiune ciuni ait ararganeră abahovelu. Lipanana haierna până agana par lipananținere întorina gazena ai schedă. Hedeva par johovurtim mice voroș mărțum măga vor ov aveli lav amanori serangă badraste. Ov aveli tang jașaran gahajahe amanori orerun. Այստեղ ճաշարանները նոր դարվա քիշերը քիները գսկսին 500 ամերիկյան դոլարեն եւ գահստին մինչեւ 1500 ամերիկյան դոլարի յուրաքանչյուր անհատի համար լիբանանցի երկիչներու խրախճանքները հետեւաբար այստեղ եւս թեև ավանդույթները կբահբանվին ավանդույթ կարևոր ավանդույթը որ գարժի խոսի լադոր մասին եգեգեցի հաջախելու ավանդույթն է որ բարեփախ տապար բահբանված է այստեղ Digin Epremiane ins Kovasti in Tatskin gneșerait gedin masin uzem Hagirj Gerbov Lusapane vorovedem hedak kragane te lipanana hayere masnavorabes ev lipanantsinere entarabes ais donerun te voroş sevamolutyunnerun insagayn gbahbanen yegegetsi hajakhelu ait avantuyte dishtem shat dishte shat dishte eng asteg yerpor amanor gsen kbornak sub tnunt'a vorov hedev sub tnunt'a inknin uni ir gronagan himk'e yev khorurt'a kristoniagan meng chmornan kor lipanani mech amanori yev sub tnuntyan orerun deghi gunenan tnuntyan navirvat hamerkner ha yerchakhumtner u gadarogutyam yev lipanana hayutuna mech tivov gmasnaktsi nergagla inchpes nayev Zeserun, gmasnaktsin kronagan zeserun, badaraknerun, jogovurtə mets havatkov gehedevi ait badaraknerun yev jamirkutyunner. Anin mes kostatsav mi poker banel inke katari, che? Yekel e ait pahə kartsem. Yekel, ayo. Ramnetsek. Uremen ինչ քիչարաջ գսերտե ինքը այսինքն ասում կը գուզե ընթարացնել եւ որովհետեւ մեր այսօրվա հաղորդման խորակիրը հայկական աշխարհն է եւ բնականաբար հայկական աշխարհի նպատակը աշխարհասփյուր հայությունը եւ հայաստանի հայությունը համախմբելն է հետեւաբար դիգին Եփրեմյանը որ շատ բարձացած է լիբանանի պեմերու վրա ին փոքր դարիքես հիշեմ զինք պեմերու վրա գուզե այսօրվա նոր դարվա մախտանքը նվիրել համայն հայության
Ռամիցեք։ Ուզեմ նվիրել համայնհայմ հայության այս դողերը եւ գմախտեմ, որ 2011 թվականը, որ իրապես 50 թվական մնե մանավանդ մեր հայրենիքին համար Հայաստանի Հանրապետության 20-րդ ամյակն է, ես կմախտեմ, որ 2011 թիվը լալուսաշեն դարիմը եւ կմախտեմ նորանոր նվաճումներ։ Եվ համայն աշխարհի հայության գնովիրեմ հետեւյալ դողերը. Քնագրունգ, երգրե երգիր, ու ենթարցիր, հարով դառնաս, գանչիր բոլոր բանդուղտներին, ու ենթարցիր, հարով դառնաս, դարձիր այնպես, որ ոչ մի դեղ, ոչ մի բանդուղտ քեզ չսպասի, ղարիպ կրունգ չասի ու չլացի, հարով դառնաս։ Գեցե Անի Եփրեմյանը եւ շնորհակալություն բարձրորակ կատարման համար։ Հիմա հենց այստեղ թող զրույցին միանա Մոսկվան, որովհետեւ ես ենթադրում եմ, որ Արա Բաբաջանյանի մոտ խանդի զգացում առաջացավ կատարումների իմաստով։ Արա, կարող է ինչ-որ մի կատարում էլ քեզ դից ակնկալենք։ Հարց չկա։ Ինչ ուզում եք բարեի ֆոկուս։ Հերվից կեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես գյանքիս չգնախ երաս, արեգակին պետք է հերվից նայել, կայրի հետ է շատ մոտենաս։ Բրավո։ Բրավո։ Վերջի ժամանակներս քիչ ես երգում, իսկ ամանորին ձեր ընտանիքում երգում ես։ Դե գիտեք, մեր ընտանիքի մեջ միշտ երաժշտություն էր, օր ու գիշեր, դաշնամուր, երգ, ու արդեն առանց երաժշտության ես չեմ կարող ապրեմ, միշտ որ երաժշտություն, մեքենայի մեջ քշում եմ, միշտ երաժշտություն լսում եմ կամ տունը գալիս երի նորից։ Մեր գործընկերները նշում էին, թե ինչ առաջարկներ կան ամանորի հետ, ամանորը դիմավորելու հետ կապված, դու Մոսկվայում ինչ առաջարկներ ես հանդիպում։ Գիտեք, ես գալ տարի ինձ համար մեծ ուրախություն եմ բերում, որովհետև 1921-ին իմ պապաս ծնվելա, ու իրա 90 ամյակը պետք է մենք տոնենք։ Ու մենք մեր հիմնադրամը հիմա պատրաստում է մեծ պարատոնները, որ պետք է անցկացնենք Ռուսաստանում, Կազախստանում, Ուզբեկիստանում, եւ հույս ունեմ, որ մեծ պարատոն պետք է ներերենք մեր հայրենիքին Հայաստանում։ Ափսոս, որ մենակ մեր մինիստրությունը, կուլտուրայի մինիստրությունը ծրագիր չունի դեր այդ յուբիլեի անցկացնի, բայց վերջում հույս ունեմ, որ միասին այսպես լավ։ Այսինքն 11 թվականի պլաններ արդեն ունեք։ Այո, մեծ պլաններ, դեկտեմբեր 10-ին արդեն ես վերցրել եմ Կրեմլինի պալասը, այնտեղ պետք է վերջի գալա կոնցերտ լինի, եւ սա աստղերը Հայաստանից, Ռուսաստանից պետք է այնտեղ Արնո Բաբաջանյան երաժշտությունը կատարեն։ Ահա, վերակապել։ Շնորհակալություն, լոս, այո, վայ։ Մենք ինք ամանորյա թեմայից, բայց դե ոչինչ, ոչինչ, այսպես լինում։ Երաժշտությամբ, այո։